Բարի օր, այսօր կխոսենք կեցվածքի շեղումներից եւ տաղավարում հյուրընկալել ենք կինեզիթերապևտ, ռեաբիլիտոլոգ Արամ Նալբանդյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բժիշկ, նախ սկսենք մեր զրույցը սկոլիոզից, ինչ է այն։ Սկոլիոզը կեցվածքի շեղում է համարվում ողնաշարի աջ կամ ձախ թեքումով։ Հիմնականում կարող է լինել անգլերեն S տառի, այսինքն S-աձև կամ C-աձև։ Հանդիպում է շատ հաճախ հիմնական դեռահասության տարիքում եւ բարձր տարիքում, բայց իր տեսակները լինում են մի քանի տեսակի պատճառները, այսինքն բնածին, որը շատ քիչ է հանդիպում, որը որ զարգանում է ներարգանդային կյանքում եւ երեխաները ծնվում են արդեն սկոլիոզ ախտորոշմամբ, իդիոպաթիկ, որը հիմնականում բացահայտված չէ հստակ պատճառը, բայց հիմնականում հասունանում է 4-5 տարեկանից սկսած, հասունացման բուռն շրջանը նկատվում է 10-ից 16 տարեկանում եւ մկանանյարդային հիմնականում լինում է մուկ ախտորոշմամբ, այսինքն մանկական ուղեղային կաթված ախտորոշմամբ երեխաների մոտ եւ դեֆորմացիաների եւ դիստրոֆիկ փոփոխությունների դեպքում։ Նշեցիք նաև ներարգանդային կյանքում կարող է դա զարգանալ, հետո արտահայտվել։ Որ խնդիրների պատճառով։ Խնդիրները այդպես էլ տենց բացահայտված չեն, հստակ ինչ որ խնդիր չկա, բայց շատ հնարավոր է նաև լինի գենետիկ խնդիր։ Այսինքն շատ դեպքերում ունենում ենք գենետիկ, երբ որ պապիկի, տատիկի կամ մամայի, պապայի մոտ եթե լինում են կամ հակում կա առաջանալու, հնարավոր է այդ դեպքում առաջանա ներարգանդային կյանքում կամ ինչ-ինչ պատճառներով մոր տարած հիվանդություններից այդ ընթացքում, այսինքն հնարավոր է այդ դեպքում էլ առաջանա։ Դեռահասների մոտ որ առաջանում է, այսինքն որ տարիքից։ Հիմնականում նկատելի է 9-10 տարեկանից, բայց այսօր նաև նկատում ենք 5-6 տարեկանից սկսած, որը շատ դեպքերում աննկատ է լինում ծնողի համար։ Այսինքն ծնողը կարող է տեսնել եւ չնկատել, ուսումնասիրել երեխայի մեջքը եւ չնկատել, հա, որ այդ թեքությունն է։ Ավելի նկատելի դառնում է 10-11 տարեկան հասակից եւ մինչեւ 16 տարեկան։ Ճիշտ է, որ ասում են փոքրիկ երեխաներին պետք չէ շուտ նստել սովորեցնել, որովհետեւ դա հետագայում սկոլիոզի կհանգեցնի։ Կա ինչ որ sense, եթե կարելի ասել միֆ էր, որ սկոլիոզը առաջացավ օրինակ ծանր պայուսակից, սխալ նստելու դիրքից, այո, դա կարող է պատճառ լինել, բայց դա հիմնական պատճառը չի առաջանալու։ Ինչ վերաբերվում է երեխաներին փոքր տարիքից նստեցնել կամ կանգնեցնել, այո, կա ճշմարտություն, բայց դա այնպես չի, որ երեխային ենթադրենք 5-6 ամսեկանից նստացրեցին, իր մոտ պարտադիր առաջանալու է սկոլիոզ։ Այդ խադունոկներ կոչվածը հայերեն բառը հիմա չեմ մտաբերում, բնականաբար շուտ պետք չէ օգտագործել եւ պետք է թողնել, որ երեխան ինքն իրանով սկսի իր առաջի քայլերը։ Խադունոկը ոչ թե վնասում, այլ որոշակի տարիքից պետք է իրան օգտագործել։ Այսինքն 7, 8 կամ 9 ամսեկանից, այսինքն պետք է տեսնել երեխան պատրաստ է քայլելու թեկուզ խադունոկով։ Շատ ծնողներ վերցնում ուղղակի երեխային տեղադրում են խադունոկի մեջ եւ այդ դեպքում արդեն ինքը ծանրաբեռնում է ողնաշարը։ Իսկ ինչու են ասում, որ խնդիրը առավել շատ հանդիպում է աղջիկների մոտ։ Այո, աղջիկների մոտ 6-ից 8 անգամ ավելի շատ է հանդիպում սկոլիոզը, մենք ամեն օր ականատես ենք լինում այդ վիճակներին եւ ավելի հիմնականում համատաբար բարդ ընթացք է ունենում։ Ինչու է այդպես, ըստ երևույթի մկանակապանային համակարգից աղջիկների մոտ ավելի թույլ է մկանակապանային համակարգը համատած տղաների մոտ եւ հասունացման շրջանի այդ ընթացքից։ Սկոլիոզը ինքնին, երբ որ ծնողը առաջի անգամ նկատում է, շատ դեպքերում ունենում ենք բաց թողումներ, այսինքն նկատել է 10-12 տարեկան հասակում եւ գալիս են 20 տարեկան արդեն երեխան, այսինքն մտածել են կանցնի ինքն իրան կամ ինքը վտանգավոր չէ եւ ցավոք սրտի շատ դեպքերում նաեւ ասում են, որ նոր ենք նկատել, բայց դե բնականաբար դա նոր նկատելի չի, տարիներ շարունակ նկատվել է եւ այդ դեպքում ասում են ինչ կարելի է անել։ Նայեք, ուրեմն սկոլիոզը ինչ որ արվի պետք է արվի մինչեւ 16 տարեկան հասակը։ Հիմնականում դա աղջիկների մոտ, տղաների մոտ մինչև 21 տարեկան հասակը հնարավոր է։ Ինչու, որովհետև մինչ այդ ինքը ձևավորվում է։ Այսինքն եթե մենք ուզում ենք ունենալ սկոլիոզի բարելավում, այսինքն անկյան
շեղված անկյունը, երբ որ ուզում ենք ասենց ասած դզել, հա, դա միջև 16 տարեկան հասակը։ Ինչու են նեյրոխիրուրգները, նեյրովիրաբույժները հիմնականում չեն վիրահատում միջև 16 տարեկանը, որովհետև օրգանիզմը հասունանում եւ աճում է։ Ծնողները ինչին պետք է ուշադրություն դարձնեն, այսինքն որ շեղումները պետք է նրանց աչքը գրավեն։ Սկոլիոզի հիմնական ախտանիշները, խորացված սկոլիոզների մասին չի խոսք, որ արդեն ցավ, սիրտանոթային համակարգի խնդիրներ եւ այլն, հիմնական ախտանիշները վիզուալ են, այսինքն տեսնելով։ Առաջինը երեխային կարող են կանգնեցնել ուղակի վերևի հատվածը, մերկ, հա, նայել թիակներին։ Թիակները պետքա լինի հավասար, ոչ թե վերև եւ ներքև։ Նույնը ուսերը պետքա լինի հավասար, կոնքը Եվ մի քիչ ավելի բարդ սկոլիոզների դեպքում լինում է ռոտացիա, երբ որ ողնաշան ինքն իր առանցքի շուրջ սկսում է պտտվել։ Այդ դեպքում խնդրում են կանգնել, կրանալ այնպես որ իրանը զուգահեռ լինի հատակին եւ նայել կողային հատվածներին, ողնաշարի աջ ու ձախ հատվածներին։ Եթե լինում է թմբիկ, այսինքն գորբիկ, դա արդեն հիմնականում խոսում է ռոտացիայի մասին, երբ որ արդեն սկոլիոզը ինքն իր առանցքի շուրջ պտտվել է։ Քանի որ կա սկոլիոզի աստիճաններ, տարբերակում ենք հիմնականում 4 աստիճաններ ըստ բարդության, ըստ աճման, առաջինը դա առաջինից մինչև 11 աստիճանն է, 11-15-ը, երկրորդ աստիճանը 15-ից 25 աստիճանն է, երրորդը 26-ից 40 աստիճան է եւ առավել բարդ 4-րդ աստիճանը 40 աստիճան եւ բարձր, որ այդ դեպքերում հիմնականում բարձր աստիճանների դեպքում վիրահատությունն է։ Այսինքն պետք է ամեն ինչ անել, որպեսզի չհասնի վիրահատության։ Եթե արդեն հասնում է հստակ ցուցում կա վիրահատության, ցուցումներից են սիրտ-թոքային անբավարարությունը, սրտային անբավարարությունները, երբ որ շունչը սկսում է կտրվել եւ այլն, այդ դեպքում արդեն հստակ ցուցված է վիրահատություն։ Որ խնդիրները կամ բարդություններն են, այսպես ասեմ, ահազանգում, որ կա խնդիր երեխայի մոտ։ Առաջի ահազանգը, ամենաառաջի ահազանգը դա վիզուալ խնդիրն է։ Այսինքն տեսնում ենք թեքություն, շեղում, պետք է դիմել մասնագետի, որպեսզի հերքեն, բացառեն կամ հաստատեն խնդիրը։ Մյուս ահազանգը, երբ որ արդեն խորանում է վիճակը, այսինքն առաջի սա էլ ասեմ, ցավոք սրտի սկոլիոզն ինքն իրանով չի անցնում, տենց հասկացողություն գոյություն չունի։ Իրան պետք է հետևել, զբաղվել, որպեսզի գոնե մաքսիմալ ինքը չթեքվի, այսինքն ստեղծել բնական մկանային կորսետ։ Չենք ասում դեռ պլաստմասայից այդ կորսետավորման մասին, հա։ Երբ որ արդեն հասնում է նրան, երբ որ առաջանում են ցավեր, ցավերը սկզբնական լինում են մկանակապանային ցավեր, այսինքն շուտ հոգնում են, ինչ որ միտեղը նշում են հոգնում է, ոնց որ այրոցի զգացողություն, հա, քաշելու, ձգելու զգացողություն։ Ավելի ինչքան խորանում է աստիճանը, այնքան ախտանշանները ավելի արտահայտիչ են դառնում եւ ավելի բարդանում են։ Կարա լինի ճնշման տատանումներ, բարձր զարկերակային ճնշում, հա, այսինքն ներքին օրգանների դիրքը փոփոխվում է իրենց բնականon դիրքից։ Ըստ այդմ խորհուրդս, երբ որ աղջիկների մոտ նկատելի է լինում սկոլիոզ, աղջիկների եւ կանանց մոտ եւ պատրաստվում են ծննդաբերության, պետք է պարտադիր գինեկոլոգին ասվի, որ կա կեցվածքի շեղում, քանի որ բարձր աստիճանների դեպքում, 4 աստիճանների դեպքում ընդհուպ կարող են միջև արգելել։ Բնական ճանապարհով ունենալ թե ընդհանրապես։ Ես ունեցել եմ դեպքեր, մեզ մոտ եղել են շատ խորը դեպքեր սկոլիոզների 4-րդ աստիճանի, որի դեպքում արգելվել է ընդհանրապես հղիությունը, որովհետև դա արդեն կարող է վտանգ սպառնալ թե պտղի, թե մոր կյանքի համար։ Սկոլիոզը նաև մեծերի մոտ է հայտ գալիս, սա ինչի պատճառով։ Հիմնականում մենք որ տեսնում ենք սկոլիոզներ, ենթադրենք 40, 50, 60 տարեկան, դրանք հիմնականում դեռահասության տարիքում առաջացած սկոլիոզներն են։ Բայց շատ դեպքերում կա ձեռքբերովի, այսինքն հասուն տարիքում ձեռքբերված սկոլիոզներ, որի պատճառն է կարա լինի ողնաշարի դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխությունները, այսինքն այդ օստեոխոնդրոզ կոչվածը, հա։ Հնարավոր է նաև լինել այնպիսի դեպքեր, երբ որ հետտրավմատիկ, այսինքն վթարի են ենթարկվել, վթարից հետո է առաջացել այդ թեքվածությունը, այսինքն տարիքային ողնաշարի բնական ծերացման հետ միասին հնարավոր են առաջանալ սկոլիոզներ։ Սկոլիոզը կարող է ողնաշարի ճողվածք առաջացնել։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, ողնաշարի ճողվածքների դեպքեր են լինում, երբ որ մենք տեսնում ենք ճողվածք եւ որի պատճառը սկոլիոզն է եղել։ Այսինքն եթե մենք ունենում ենք ոչ բնական դիրք ողնաշարի, թեքվածություն, աճ կամ ձախ, ծանրաբեռնվածությունը ողնաշարի աճառային սկավառակների վրա անգնում է թեք։
Այդ իսկ պատճառով այո հնարավոր են թե ճողվածքներ, թե լիստեզներ, անտիլիստեզներ, ռետրոլիստեզներ, այսինքն երբ որ ողը ողի հանդեպ տեղաշարժվում է։ Երբ որ մարդիկ սխալ դիրքով են նստում երկար ժամանակ կամ կանգնած են շատ լինում, դա կարող է հանգեցնել սկոլիոզի։ Դա կարող է պատճառ լինել եղած խնդրի խորացման, բայց սկոլիոզի հանգեցնել երկար դիրքը կամ երկար նստած դիրքը մի քիչ սխալ է այդպես ասել, որովհետև այսինքն մենք ունենում ենք դեպքեր հիմնականում նու ծրագրավորողների մոտ կամ գրասենյակային աշխատողներ, եթե այդպես լիներ, ուրեմն 100-ից գոնե 90-ը պետք է ունենային սկոլիոզներ, բայց ցավոք սրտի այսօր շատ ենք հանդիպում սկոլիոզների պատճառը եթե եղել է խնդիր կամ պետք է զարգանար սկոլիոզը, արագացնում է այն պատճառ է հանդիսանում երկար նստակյաց դիրքը, երեխաների այդ համակարգչի պլանշետների առջև այդ ամեն ինչը։ Իսկ ոտքը ոտքին կցած նստելու դեպքում նորից կասեմ նույնը, ինքը այո, իհարկե վնաս է, չհաշված անոթային համակարգին է վնաս, ողնաշարին է վնաս, բայց ոտքը ոտքին գցած դիրք առաջացնի սկոլիոզ, մի քիչ ճիշտ չի ասել։ Քանի որ առավել շատ երեխաների մոտ է առաջանում, չեն կարող նախապես որևէ հետազոտություն կատարել դա կանխելու համար։ Տեսեք, ամենաառաջի կանխողը դա ծնողն է, որը պետք է ուշադիր լինի։ Նկատելով ինչ-որ մի թեքություն կամ շեղում, պետք է ուղղակի դիմել մասնագետի, մեզ մոտ շատ բերում են երեխաներ, որոնց մենք կոպիտ ասած հետ ենք ուղարկում, ասում ենք բան չկա կամ գնացեք էս ինչ-որ վարժություններ արեք եւ խնդիր չկա։ Ուղղակի դինամիկ հսկողություն է պետք, այսինքն տարին մեկ գոնե եթե կա տենդենս, որ կարա առաջանա սկոլիոզ, տարին մեկ գոնե մի հատ պետք է հետևել նայել երեխային։ Ուղղակի նենց դեպքեր են լինում, որ ծնողի վերաբերմունքն էլ է։ Ես միշտ ասում եմ, երբ որ երեխաներ են բերում կամ հիմնականում 18-12, հա, այդ տարիքային խմբում, բերում են շատ ընկճված են լինում ծնողները, միջև անգամ սկսում են լաց լինել։ Ես ասում եմ ժողովուրդ ջան, սկոլիոզը ինքը հիվանդություն չի, ինքը կեցվածքի շեղում է։ Մենք բոլորին նայենք, ում էլ որ նայենք, ինչ որ մի թեթև կեցվածքի շեղում մենք գտնելու ենք։ Ուղղակի կա ցածր աստիճանի եւ բարձր աստիճանի։ Մի հատ շատ իմ համար ահասարսուր դեպք պատմեմ։ Հայր ծնողը բերեց երեխային 12 տարեկան։ Նստեցին իմ դիմաց, այս խորհրդատվության նայեցին երեխային, այո, սկոլիոզ ուներ 2-րդ աստիճանի։ Եվ շատ ընկճված էր այդ երեխան, աղջիկ երեխա 12 տարեկան եւ հայրը մի հատ արտահայտություն արեց, ասեց, որ իրանց եթե չեմ սխալվում 3-րդ երեխան էր։ Արտահայտություն արեց, ասեց, եթե ես իմանայի սենց սկոլիոզ կլներ երեխայի մոտ, մենք իրան չէինք էլ ունենա։ Եվ այդ երեխան սկսեց ահավոր լաց լինել, ես հորը հրավիրեցի դուրս, մի երկու խոսք ասացի եւ ասացի դուրս եկեք, ես քեզ չեմ ուզում ընդունել։ Այսինքն սկոլիոզը բոլոր երեխաներին ովքեր բուժվում են, ասում եմ, ոչ դպրոցում, ոչ ձեր ընկերուհիներին, բարեկամներին մի ասեք, որ դուք հիվանդ եք, դա հիվանդություն չի։ Դա կեցվածքի շեղում է ուղղակի, որը կարելի է շտկել, չշտկելու դեպքում էլ վիրահատությունով կարելի է փառք Աստծո, փառք այսօր մեր նեյրովիրաբույժներին, նաև վիրահատություններով կարողանում են շտկել այդ խնդիրը, բայց պետք է այնպես անել մաքսիմալ, որ չհասնի վիրահատության, որովհետև այնպես չի, որ վիրահատությունից հետո մենք ունենում ենք իդեալական ուղիղ ողնաշար եւ առանց ցավերի կյանք։ Տնային պայմաններում հնարավոր է ինչ-որ վարժություններ կատարել եւ կանխել եւ բուժել։ Կանխարգելիչ վարժություններ, այո, կարելի է կատարել, այսինքն առաջի կանխարգելիչ վարժությունը կամ ինչ-որ բանը նրանում է կայանում, որ պետք է առաջի հերթին անել այնպես, որպեսզի սպորտը կամ գոնե շարժումը լինի երեխայի կյանքում։ Լողը դա հիանալի կանխարգելիչ միջոց է, բայց ոչ բուժիչ։ Շատերը սկոլիոզով ուղարկում են լողի կամ պարի մտածելով, այսինքն այդ ժամանակը աշխատում է իրենց դեմ։ Ինչքան շուտ հայտնաբերվի եւ սկսի բուժումը, այնքան շուտ կհասնենք արդյունքին։ Օրինակի համար ունենք 20 աստիճանի սկոլիոզ 12 տարեկան հասակում եւ ամեն տարի այդ սկոլիոզը պետքա անկյունը դառնա 5 աստիճանով ավել, ենթադրենք, բուժումները բերում են դրան, որովհետեւ 5 աստիճանը լինի 1 կամ 2 աստիճան, այսինքն դանդաղեցնում ենք, ինչի հաշվին բնական մկանային կորսետ ստեղծելու հաշվին։ Վարժությունները ամենակարևորն են բուժման մեջ, առաջի տեղում են, այսինքն ճիշտ կատարված վարժությունը, հետևողականությունը, դա ամենակարևորն է սկոլիոզի բուժման մեջ։ Այդ վարժությունների մեջ մտնում է յոգան։ Նայեք, յոգան ինքը շատ լավ միջոց է, բայց
որպեսզի իրան մենք նայենք որպես բուժիչ միջոց, ինքը օգնող միջոց կարող է հանդիսանալ, բայց երեխան ունի 3-րդ աստիճանի սկոլիոզ եւ իրան ուղարկենք յոգայով զբաղվի, դա սխալ քայլ կլինի, այսինքն կարելի է յոգայով զբաղվել, մնացած ինչ որ բուժումներն անելով եւ կողքից զբաղվելով յոգայով, բայց յոգան բուժում է սկոլիոզ, դա մի քիչ արդեն դիագնոզված ախտորոշված սկոլիոզ է։ Սկոլիոզը ովքեր են բուժում կինեզիթերապևտները։ Այդ սկոլիոզի բուժման մեջ շատ կարևոր է հաշվի առնել ունենք ցավային ախտանիշ թե չէ, թե դեռ նոր սկսնակ է։ Հիմնականում բուժումը նշանակվում է բժշկի կողմից, պարտադիր եւ զբաղվում են բուժմամբ, եթե վիրահատական չի, վիրահատական դեպքում դա միանշանակ նեյրովիրաբույժներն են զբաղվում։ Մնացած դեպքերում մանուալ թերապևտները, կինեզիթերապևտները, վերականգնողաբանները, այսինքն ռեաբիլիտոլոգները, այդ բոլորը կարող են զբաղվել եւ շատ կարեւոր է նայեք, սկոլիոզը ինքը տենց մի անգամից բուժվող խնդիր չէ։ Ինքը պահանջում է քրտնաջան աշխատանք թե բժշկի կողմից եւ պացիենտի կողմից։ Ես միշտ ասում եմ պացիենտներին, որ բժշկի գործը ստեղ 20%-ն է, մնացած 80-ը, եթե չլինեն հետեւողական վարժությունների մեջ, մնացած ցուցումների մեջ, հավատացեք, արդյունքը կարող է չլինել։ Որքան ժամանակ է պահանջվում բուժման համար։ Դա անհատական է, կախված է օրգանիզմից։ Օրինակ, օրգանիզմ կա, մենք ունեցել ենք երեխաներ, որոնք սկսել ենք բուժումը 13-14 տարեկանից կամ 12 տարեկանից վարել ենք, այսինքն վարել հասկացողությունը այնի նկատի ունեմ, որ այսինքն ստացավ կուրսը, մենք հանդիպում ենք պարտադիր 6-ից 8 ամիս հետո, գնահատում ենք վիճակը, եւ եթե ունենում ենք դրական արդյունք, ցուցումներ է տրվում, բացասական արդյունք հիմնականում չի լինում, եթե կանգ է առած լինում պրոցեսը, հիմնականում պրոցեսը կանգնացնել է կամ այնպես անել, որպեսզի շատ չշատանա այդ ամեն ինչը։ Բայց եթե բուժման ընթացքում տեսնում ենք արդյունք չի լինում, գնալով ավելի վատանում է, որը որ շատ քիչ է հանդիպում հազվադեպ, այդ դեպքում արդեն, երբ որ արդեն 16 տարեկան է լրացած է լինում, արդեն ցուցում ենք նեյրո վիրաբույժի կոնսուլտացիայի եւ եթե կարիք կա, արդեն նոր վիրահատության։ Խոսքի ընթացքում ասացիք, որ դեպքերը շատացել են, դա ինչով է պայմանավորված։ Առաջինը նստակյաց կյանքը։ Նստակյաց կյանքը, այսօր որ նայում ենք երեխաներին, ես որ նայում եմ, ասենք, այգում մեր ժամանակ, եթե երեխաները խաղում էին, վազում էին, բռնոցի, պաղկվոցի եւ այլն, այսօր բոլոր հեռախոսի մեջ են հիմնականում։ Այսինքն օրգանիզմը պետքա աշխատի ֆիզիոլոգիապես եւ անատոմիապես պետք է աշխատել, շարժվել, որպեսզի ստեղծվի բնական մկանային կորսետ։ Եթե բնական մկանային կորսետը չեղավ, ողնաշարը ուժեղ կողմը, քաշելու իրան, թույլ կողմը մնա համեմատած հանգիստ։ Չբուժելու դեպքում ինչ խնդիրներ կարող են առաջանալ մարդու մոտ։ Չբուժելու դեպքում, ինչպես նշեցի, շատ բարդ խնդիրներ հնարավոր է առաջանալ, երբ որ ինքը շարունակվում է մինչև 3-րդ եւ 4-րդ աստիճանը, ամենաբարդ աստիճանն է 4-րդ աստիճանը, ցավեր, անտանելի ցավեր, որոնք հիմնականում ցավազրկողներով են, պահվում այդ վիճակը, սրտային խնդիրներ, թոքային խնդիրներ, մարսողական խնդիրներ, աղեստամոքսային, այսինքն համակարգի, հոդային խնդիրներ, իսկ շատ են խնդիրները, չհետևելու դեպքում որ կարող է առաջանալ։ Եվ ավելի շատ բարդացած դեպքեր եք հանդիպում, թե վաղ դիմում են։ Այս վերջին ժամանակաշրջանում ի ուրախություն մեզ բոլորիս իրանք հիմնականում դիմում են վաղ, այսինքն ծնողը նկատեց ինչ որ մի շեղում, դիմում են վաղ, երբ որ ինֆորմացված է լինում ծնողը, այդ դեպքում վաղ են դիմում, բայց եթե հիմնականում ծնողի տեսակ կա, ինչ որ տեսնում են, ասում են, դե ոչինչ, կանցնի, մի տարի էլ սպասենք, 2 տարի, բայց նորից կրկնվեմ, ժամանակը աշխատում է մեր եւ իրանց դեմ։ Ինչքան շուտ է հայտնաբերվում, այնքան բուժման բարեհաջող ելքը, եկեք մի հատ sense բանել ասեմ, բուժում ասելով չհասկանանք վերացում։ Այսինքն շատերը գալիս են 3-րդ աստիճանի, 2-րդ աստիճանի սկոլիոզով եւ ասում են կվերացնեք։ Կլինի ինքը մենք 100%-անոց ուղիղ ողնաշար ունենք, ոչ, հնարավոր չի դա։ Եվ կներեք մի հատ էլ դեպք հիշեցի, մի հատ ծնող էր, հայր ծնող իր երեխային բերել էր երևի 12-13 տարեկան աղջիկ, եւ ամեն օր ինքը առանց
ինձ զգուշացնելու, որտեղ ինքը ինձ հարցրեց, ասեց, երբ կունենանք արդյունք, ես իրեն ասի կուրսը վերջացնում ենք 6-ից 8 ամիս հետո, մի հատ հետազոտում ենք, տեսնենք արդյունք կա թե չէ։ Ամեն օր առանց ինձ ասելու, տարբեր տեղեր, տարել է երեխային ճառագայթել եւ ռենտգեն արել։ Մտածելով, որ ամեն օր կարող է արդյունք լինի։ Ինչու մի տեղ չի տարել, որովհետեւ նույն տեղը, երբ որ երկրորդ անգամ տաներ, բնականաբար բժիշկները ասելու են չի կարելի։ Եվ ես հրաժարվեցի իրանց բուժում իրականացնել, որովհետև ինչքան բացատրելուց հետո այդ մարդը չէր գիտակցում, որ չի կարելի այդպես։ Այդ դեպքում ինչ պարբերականությամբ պետք է կատարել ռենտգեն հետազոտությունը։ Ռենտգեն հետազոտության պարբերականությունը որոշում է բժիշկը։ Հնարավոր է մեկ անգամ արվի կամ շատ դեպքերում, երբ որ բերում են թեթև է լինում սկոլիոզի աստիճանը, վիզուալ երբ որ մենք տեսնում ենք, շատ տենց խնդիր չի, թեթև է լինում, հնարավոր է հələ սկզբից ռենտգեն չանել։ Այսինքն մի 6-ից 8 ամիս հետո բուժումից հետո։ Եթե տեսնում ենք կարիք կա, անում ենք մի հատ ռենտգեն հետազոտություն եւ առնվազն 1 տարի, 8 ամսից 1 տարի հետո հնարավոր է տեսնելուց հետո կրկնենք կամ չկրկնենք, մաքսիմալ աշխատում ենք այնպես անել, որպեսզի հաճախականությունը քիչ լինի ռենտգեն հետազոտությանը։ Ինչ անել երբևէ սկոլիոզ չունենալու համար։ Եթե չունենք գենետիկորեն խնդիր, եթե չունենք բնածին խնդիր սկոլիոզի կամ DCP, այդ մուկ ախտորոշումը, պետք է ուղղակի զբաղվել սպորտով, չեմ ասում պրոֆեսիոնալ սպորտով, այսինքն շարժում պետք է լինի կյանքում պարտադիր, կլինի լողի տեսքով, կլինի մկանները պետք է հավասարաչափ զարգանալ։ Մենք այսօր շատ դեպքեր ենք ունենում, երբ որ մարզասրահներում իրենց վնասում են։ Այսինքն չեն պարապում ճիշտ, մտածում են մեջքի մկան զարգացնենք, գիտեմ, այլ մկաններ զարգացնենք եւ ունենում ենք հակառակ էֆեկտ։ Դա էլ ճիշտ չի։ Այսինքն առանց մարզիչի պետք չէ մարզասրահ։ Առանց մարզիչի եւ առանց պրոֆեսիոնալ մարզիչի պետք չի, որտեվ մարզիչի ընտրությունը եւս շատ կարեւոր է։ Մարզիչը, չասեմ բժշկի, բայց մոտավորապես բժշկի այդ դեպքում դեր է տանում, պետք է իմանա, որ մկանի հետ աշխատել, որպեսզի չծանրաբեռնի եւ այլն եւ այլն։ Իսկ մարզվելու ընթացքում կամ մարզվելու հետևանքով սկոլիոզի առաջացման դեպքեր շատ են։ Հնարավոր է եղած սկոլիոզը մարզվելու ընթացքում խորանում է։ Սխալ մարզվելու ընթացքում բնականաբար։ Բայց եթե չունեն կառաջանա։ Նայած որ տարիքում, այսինքն եթե 20 տարեկան մարդ է գնում է սկսում է մարզվել եւ անընդհատ մի վարժությունը մի կողմով է անում, ասենք ամիսներ շարունակ, բնականաբար այդ կողմի մկանը զարգանալու եւ ողնաշերը դեպի իրան, թեքի եւ քաշի։ Շատերը սկոլիոզը շփոթում են գուզիկության հետ։ Ո՞րն է դրանց տարբերությունը։ Սկոլիոզը, ինչպես նշեցի, կողմնային թեքումն է աջ եւ ձախ։ Գուզիկությունը դա հիպերկիֆոզն է, այսինքն դեպի առաջ, որ առաջ են գալիս, բայց շատ դեպքերում գերակշիռ դեպքերում իրար հետ են հանդես գալի այդ երկու խնդիրները, որը կոչվում է կիֆոսկոլիոզ։ Այսինքն եւ ունենում ենք սկոլիոզ եւ կիֆոզ եւ շատ դեպքերում նաեւ այդ երկուսը միասին երբ որ լինում է ռոտացիա, այսինքն ողնաշարն իր առանցքի շուրջ աթեն պտտված է լինում։ Եվ այս դեպքում բուժումը վիրահատական է։ Ոչ։ Վիրահատությունը դա պետքա որոշի բժիշկը, կախված է աստիճանից եւ պարտադիր ախտանշաններից։ Ենթադրենք 4 ունեցել ենք դեպքեր, երբ որ 4 աստիճանի սկոլիոզ ախտորոշմամբ մարդը արդեն երևի 40-45 տարեկան անդադ զբաղվում է լողով, իրան նայելով, հետևելով եւ չունի ցավեր։ Եվ իհարկե առաջարկվել էր վիրահատություն, ինքը ասել էր, գիտեք ինչ, եթե ես ինձ լավ եմ զգում, ու լավ ասած մի քիչ հարաբերական է, այսինքն եթե ես լավ եմ, նորմալ է, տենց շատ ինչ որ չունեմ խորացված ախտանիշներ, չեմ ուզում վիրահատվեմ, բայց դեպքեր լինում է, որ անխուսափելի է վիրահատությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ձեզ եմ շնորհակալ։ Մենք զրուցում էինք կինեզիթերապևտ, ռեաբիլիտոլոգ Արամ Նալբանդյանի հետ։